Համաձայն ընտրական օրենս գրքի նախագծի քվեարկության սենյակում միաժամանակ կարող են գտնվել ընդամենը 8 տեղական դիտորդ և լրատվամիջոցի ներկայացուցիչ։ Գործող օրենս գիրքը դիտորդի ու լրագրողի թիվ չի սահմանում։ Այս պատճառով էլ այս 8-ը ըստ Բորիս Նավասարդյանի լրատվամիջոցի ու դիտորդի գործունեությունը սահմանափակելու, ընտրակեղծիքները թաքցնելու նպատակ ունի։ Մենք շատ լավ գիտենք, որ լրագրողների մասնակցություն ընտրությունների լուսաբանմանը, իրենց բացահայտումը անօրինականությունների երևի խանգարում էր նրանց, ովքեր կազմակերպում էր այդ բոլոր ընտրակերտիկները, այն դեպքում, որ ընտրողների կամքը իրականացնելու համար ընտրատեղամասում կարծում եմ մենք լրագրողների կողմից կամ դիտորդների կողմից այդ առումով որևէ խոչընդոտ չենք տեսել։ Որպես ասվածի հաստատում Երևանի մամուլի ակումբի նախագահը հիշում է սահմանադրության հանրաքվեն, որի ընթացքում հատկապես կայքերն ու սոցցանցերը լայնորեն լուսաբանեցին ընտրախախտումները։ Արցանց առավոտի խմբագիր Աննա Իսրայելյանը հիշում է նաև 2012-ի խորհրդարանական ընտրությունները։ Այդ օրը լրագրողի վկայականներ բաժանվեցին լրագրության հետ կապ չունեցող բազմաթիվ մարդկանց։ Ասում է, գուցե այս նույն պատկերը չունենալու համար են ուզում սահմանափակում մտցնել։ Խորհրդանական ընտրությունների ընթացքում մեկ լրատվամիջոց, մի հեռուստաընկերություն անխտիր բոլորին լրագրողի վկայականներ բաժանում, որպեսզի իրանք հանդես գային իբրև վերահսկող ընտրատեղամասերում, իսկ այս հանրաքվեի ընթացքում արդեն մի քանի լրատվամիջոց և մամուլի ակումբ և մի կայք ընտրական օրենս գրքի նախագիծը նաև ելքեր է առաջարկում այն իրավիճակի համար, երբ ընտրատեղամասում ներկա կլինեն առավելագույն թվով 8 դիտորդ ու լրագրող։ Այս դեպքում մյուսները տեղամաս մտնելու համար պետք է հերթագրվեն։ Բորիս Նավասարդյանը փորձում է տրամաբանություն գտնել, թե ինչու է հատկապես 8-ը սահմանվել որպես առավելագույն թիվ։ Երևի մոտավորապես հաշվարկել են, թե տեղամասում ինչքան տարածք կա ազատ, որպեսզի ինչքան հնարավորություններ ունեն, ասենք, դիտորդներին և լրագրողներին խանգարել ընտրական գործընթացի օրինականությունը պահպանելուն, ու թոքուն շատ հեշտ է, նույնիսկ եթե իրենց կազմակերպածը չլինի, շատ հեշտ է վնասազերծի։ Նոր ընտրական օրենս գրքի նախագծի մեկ այլ դրույթ Բորիս Նավասարդյանը անվանում է հռչակագրային։ Խոսքը հոդված 20-ի 13-րդ կետի մասին է, որը չի թույլատրում, որ նախ ընտրական քարոզարշավի ընթացքում լրատվամիջոցը չարաշահի ազատությունը։ Սա, ըստ Նավասարդյանի, կարող է դառնալ գաղափարական հենք լրագրողների նկատմամբ սահմանափակումների համար։ Աննա Իսրայելյանի դիտարկմամբ այս դրույթը հստակ չէ ու պարզաբանումների կարիք ունի։ Շատ սուբյեկտիվ որոշումների տեղիք տվող դրույթ է։ Ո՞վ է չափելու, թե դա այդ ազատությունը սահման չարաշահվել է, թե չէ, ինչ չափորոշիչներ կան դրա համար, արդյոք սա չի դառնա մահակ ինչ-որ անցանկալի հրապարակումները կանխելու։ Հեղինակները չեն բացառում, որ քննարկումների ընթացքում ընտրական օրենս գրքի նախագիծը գուցե նաև այս դրույթները փոփոխվեն, իսկ ընդդիմախոսները հուսով են, որ դրանք նախագծից դուրս կբերվեն ընդհանրապես։ Մարիամ Բարսեղյան, Աշոտ Գաբրելյան, Երկիրն Այսօր։